Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, սրտան շնորհավորում եմ բոլորի տամանորը և սուրբ ծնունդը, մաղթում եմ, որ գալիք տարին լինի խաղաղության, երջանկության և հաղթանակների տարի, բոլորիս ուրախ ամանոր, սիրով ձեր աղաս Մնացականյան։ Շնորհավորում եմ բոլորի 2023 թվականը, ուզում եմ ցանկանալ խաղաղություն, երջանկություն, շատ սեր, կարևոր առողջություն և փող ֆինանսական հաջողություններ բոլորին, ինչու ոչ։ Ուզում եմ, որ բոլորը շփտան 2023 թվականին և լինեն իհարկե երջանիկ, էներգիայով լի, մի խոսքով բոլորին շատ սեր, ձեր ջուս։ Սիրելի ընկերներ, Relax Project-ը սիրով շնորհավորում է բոլորի սկալի կամանորն ու սուրբ ծնունդը, մաղթելով մեր ազգին խաղաղություն, ժողովրդին առողջություն, մեկը Relax թույն տարի։ Շնորհավոր ամանոր ու սուրբ ծնունդ։ Շնորհավոր, շնորհավոր։